Բարի ողջույն ձեզ, սիրելի մայրեր։ Մենք նախ շնորհավորում ենք ձեր տոնը։ Դերևս դուք այսօր պայմաններից ելնելով հնարավորություն չունեցաք Աստուծո սուրբ տաճար գնալու, աղոթելու, շնորհակալություն հայտնելու այն սքանչելի կյանքի համար, որ ձեզ է պարգևում Աստված, այն սքանչելի ընտանիքները, որ դուք ունեք։ Բայց հնարավորությունը մեզ առիթ են ձեռում ձեր տները գալու։ Եվ այսօր Սրբոց Խևոնդյաց մայր տաճարի շնորհալի այս երջախումբը ձեզ համար պատրաստել է մի քանի շարականներ, որոնց միջոցով ցանկանում ենք մեր սրտակին շնորհավորությունները բերելու ձեզ։ Ասորտությունը եւ բարությունը, սիրելի մայրեր։